Ռուսական պետական 10 գործակալությունը բացահայտել է ռուսական զինադադարի հուշագրի ամբողջական բովանդակությունը, որը ներկայացվել է Ստամբուլում կայացած Ռուսաստան-Ուկրաինա բանակցություններում։ Մասնավորապես նշվում է, որ Ռուսաստանի կողմից հրադադարի երկու տարբերակ է առաջարկվել։ Առաջինը ենթադրում է ուկրաինական ուժերի դուրսբերում Դոնբասից, նաև Զապորոժիե եւ Խերսոնի շրջանների տարածքներից։ Նրանք պետք է դուրսբերվեն ռուսական սահմաններից կողմերի համաձայնեցված հեռավորության վրա։ Երկրորդը կոչվում է փաթեթային առաջարկ, նախատեսում է զորքերի վերատեղակայման արգելք, մոբիլիզացիայի եւ Կիևին օտարերկրյա ռազմական օգնության մատակարարման դադարեցում, զորացրման սկիզբ եւ երրորդ երկրների ռազմական ներկայության բացառում։ Պետք է երաշխավորված լինի նաեւ Ուկրաինայի հրաժարումը Ռուսաստանի եւ նրա քաղաքացիների դեմ ուղղված դիվերսիոն եւ քայքայիչ գործողություններից։ Դրանից բացի պետք է ստեղծվի հրադադարի ռեժիմի մշտադիտարկման եւ վերահսկողության երկկողմ կենտրոն։ Կողմերը պետք է իրականացնեն քաղբանտարկյալների փոխադարձ համաներում եւ ազատ արձակեն կալանավորված քաղաքացիական անձանց։ Բացի այդ, Ուկրաինայում պետք է հանվի ռազմական դրությունը, իսկ իշխանությունները պետք է նշանակեն Գերագույն Ռադայի նախագահի եւ падգամավորների ընտրությունների ժամկետները։ Դրանք պետք է անցկացվեն ռազմական դրությունը վերացնելուց ոչ ուշ, քան 100 օր հետո։ Հուշագրի մյուս դրույթները սահմանում են Ուկրաինայի չեզոքությունը եւ ռազմական դաշինքներին միանալու նրա հրաժարումը, այլ պետությունների կողմից Ուկրաինայի տարածքում ռազմական գործունեության արգելք, երկրի ոչ միջուկային կարգավիճակի եւ Ուկրաինայի զինված ուժերում առավելագույն թվով զորքերի ամրագրում, Ռուսաստանի դեմ պատժամիջոցների վերացում եւ մի շարք այլ կետեր։ Ռուսաստանի Դաշնության կողմից առաջարկվող հուշագիրը թույլ կտա հասնել երկարաժամկետ խաղաղության կամ առնվազն դադարեցնել կրակը եւ հսկայական քայլ կատարել դեպի խաղաղություն, հայտարարել է Ստամբուլում կայացած բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին պատասխանել է ռազմաճակատի որոշ հատվածներում ռազմական գործողությունների դադարեցման մասին Ռուսաստանի առաջարկին, որը հնարավորություն կտա հավաքել զինվորների մարմինները։ Զելենսկին նշել է, որ Ուկրաինան չի փոխել հրադադարի հարցի օրակարգը։ Խոսքը անվերապահ հրադադարի, գերիների փոխանակման եւ երեխաների ու խաղաղ բնակիչների վերադարձի մասին է։ Նա ընդգծել է, սակայն, որ ռուսական կողմը դեռևս չի տեսնում հրադադարի հնարավորություն։ Ինչպես ասացին, հրադադարի մասին պատրաստ են 2-3 օրով հրադադարի մարտի դաշտից մահացածներին հավաքելու համար։ Կարծում եմ հիմարներ են, որովհետև հրադադարը նրա համար է, որ զոհեր չլինեն։ Այսինքն տեսնում եք տրամադրությունը, իրենց համար սա պատերազմի կարճատև դադարի հարց է։ Զելենսկին ընդգծել է, որ իրոք ցանկանում է ամերիկացի գործընկերները ուժեղ քայլերով պատժամիջոցների փաթեթ ուղարկեն Սենատ, իսկ ռուսներին մղեն հրադադարի խիստ պատժամիջոցներով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը նշանակալի նվաճում է անվանել Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների նոր փուլը Ստամբուլում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև կայացած բանակցություններից հետո, որոնք Էրդողանը հոյակապ էր համարել, Թուրքիան նախատեսում է նախաձեռնել գագաթնաժողով ղեկավարների մակարդակով, ասել է Թուրքիայի առաջնորդը։ Նա նշել է, որ իր գլխավոր նպատակն Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահներ Զելենսկու եւ Պուտինի անձնական հանդիպումն է, ցանկալի է Թուրքիայի տարածքում։ Գերմանիայի նախկին արտգործնախարար Աննալենա Բերբոքը ընտրվել է ՄԱԿ-ի գլխավոր անսամբլեայի նոր նախագահ։ Որպես գլխավոր անսամբլեայի նախագահ ես կմասնակցեմ բոլոր անդամ պետությունների հետ վստահության վրա հիմնված երկխոսությանը։ Իմ դուռը միշտ բաց կլինի բոլորի համար, ասել է Բերբոքը քվեարկությունից հետո։ Գերմանիայի արտաքին գործերի նախարարության նախկին ղեկավարը ստացել է 167 ձայն, ինչը բավարար էր հաղթանակի համար։ Բերբոքը շնորհակալություն է հայտնել ընտրողներին իրենց աջակցության եւ վստահության համար։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Էսմայիլ Բաղային հայտարարել է, որ ցանկացած տեքստ, որը պարունակում է արմատական եւ առավելապաշտական պահանջներ եւ անտեսում է Իրանի ժողովրդի օրինական իրավունքներն ու շահերը, միանշանակ չի արժանանալու Թեհրանի դրական արձագանքին։ Իրանի համար կարևորը ամերիկացի քաղաքական գործիչների վարքագիծն ու գործելավոճն է եւ ոչ միայն հայտարարությունները կամ պնդումները, հայտարարել է նա։ Հղումանելով Իրանի դեմ նոր պատժամիջոցները վերացնելու որոշման վերաբերյալ որոշ լրատվամիջոցների հաղորդագրություններին Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակը նշել է. Իրանը նման հաղորդագրությունները հուսալի չի համարում։ Էսմայիլ Բաղային հավելել է, մինչ օրս Իրանի Իսլամական Հանրապետությունը ամերիկյան կողմից ոչինչ չի տեսել վստահելու համար պատժամիջոցների իրական վերացման մասին եւ լրատվամիջոցների հաղորդագրություններն առանց գործնական եւ պաշտոնական երաշխիքի հիմք չեն հանդիսանա Իրանի որոշումների համար։ Թուրքիայի Մուղլայի Մարմարիս քաղաքում տեղի ունեցել 5.8 մագնիտուդով երկրաշարժ, 1 հոգի զոհվել է, 69 վիրավոր, X-ում գրել է երկրի ներքին գործերի նախարարը։ Նախնական տեղեկություններով քաղաքի տարածքում բնակելի շենքերում փլուզումներ չեն արձանագրվել։ Լիվերպուլում երկրպագուների բազմության վրա մեքենայի վրաերթի հետևանքով տուժածների թիվը հասել է 109-ի, նշվում է, որ միջադեպի հետաքննությունը դեռ շարունակվում է։ Ոստիկանությունը հավաքում է ականատեսների ցուցմունքները։ Հիշեցնեմ, որ մայիսի 26-ին ավտոմեքենան վրաերթի է ենթարկել մարդկանց որոնք տոնում էին Լիվերպուլի հաղթանակն Անգլիայի Պրեմիեր լիգայում։ Ոստիկանությունից հայտնել են, որ վրաերթը ահաբեկչական գործողություն չեն համարում եւ կատարվածը դիտարկում են որպես առանձին միջադեպ։